Վահրամ Սահակյանը մի ժամանակ ասում էր. «Մենք քիչ ենք ու այդ շատ վատ է, որ մենք քիչ ենք»։ Այսօրվա եթերը Պարույր Սևակի մասին է, բանաստեղծականի մասին, թե Սևակ անհատի մասին, թե համակարգի մասին։ Ես էլ ունեմ շատ լուրջ խնդիրներ Սևակի հետ։ Ինքը ոնց որ լավ թանկանոց չինական էլեկտրական մաշինա լինի, որ սա իդեալական է, բայց вообще մեքենայի մասին չէ։ Հանճարեղ մարդ է, որը գրել է։ Ապուշություն է պրոստը, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Կարծեմ Միշոներով էր, որ Սևակի պրինտով մայկա էր հագ։ Ու հետո թրենդ դառավ, էլի Սևակ հագնել է տենց։ Համարյա բոլոր շերտերին գրավել է։ Առաջին մեծ դեմքն է, որը ցույց է տալի, որ բանաստեղծությունը հանգի մասին չի։ Լավ ռաբից երգ կլներ սա, դու մի հարցրու։ Անհարմար մարդը, անհարմար գրականությունը։ Դե մոր թեման ասում, ինքը տենց вообще չես կարա կրվես, որովհետև ոչ մեկ չի լինի ասի դե լավ հերիք է շշ խոսես, գլուխը կարող է արդեն ջոկիր։ Հա, տենց շանս չունի այդ մոր թեման որ չգնա, էլի, որովհետև դե բոլորը մերուն են։ Մենք օրինակ մինչև հիմա չենք կարող, ասենք վերջին, չգիտեմ, 30-40 տարվա մեր գրողներին ոչ մի բանի տեղ չենք դնում, որովհետև այդ Մոսկվան չկա, որ ասի եսի լավ գրող է, եսի վատ գրող է, մարդիկ էլ չեն կողմնորոշվում, մտածում են ուրեմն գրող չկա։